Այս խաչը Աշոտ Երկաթի խաչն է, հայոց բանակի պահապան սրբությունը։ Խաչի մեջտեղում խաչապայտի մասունք կա։ Ընդհանուր մենք այս խաչով, մենք հոգևորականները սպորտում ենք մեր բանակը, մեր ազգը, մեր սահմանները, մեր զորքը, որպեսզի միայն հաղթական ավակ ունենա մեր ընթացքը և բոլորդ էլ ապահով վերադառնանք ձեր առօրյա կյանքին, ձեր ընտանիքին։Կռվում ենք, ուրեմն ապրելու ենք։ Ինչ տեսակի ազգություններ են վերացել գնացել, պետություններ են վերացել գնացել աշխարհ երեսից, բայց մենք կանք, փոքր ազգ ենք, փոքր պետություն ենք, բայց մենք կանք։ Աստված ասեց, չկա ավելի մեծ սեր, քան որ մարդ իր անձը տալիս է հանուն իր բարեկամին։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ ես ինձ ես, Սուրբ Գեղեցիկ անուն քո, եկես Սե արքայություն քո, երեցին կամ քո, որպես երկինս և երկրի, կզահաց մեր անապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ պարտիզ մեր, որպես և մենք թողում մերոնց պարտաբանած, և մի տանիս մեզ իգործություն, այլ կրկյազ մեզ իշարե, զիքո է արքայություն և զորություն և պարտ հավիտյանս ամեն։ Մնաք ի խաղաղություն, ի հավատ, ի հաղթանակ և Տերն մեր Հիսուս Քրիստոս եղիցի են ձեզ և ընդ ամենիսյանս, ամեն, Աստված պահապան որդի։Պատերազմները մղվում են ռազմավարությամբ, բայց հաղթանակները գալիս են Աստծո։ Ամեն։